անկեղծ ու անշահախնդիր նվիրումով արված ցանկացած գործ միշտ է գնահատվում։ Հարազատ քաղաքի հանդեպ ցուցաբերող հոգատարությունը սերը եւս բացառություն չէ։ Իսկ երբ այդ անկեղծ նվիրումով կատարած գործի հիմքում դրվում է նաեւ բնակչի ցանկությունը, շատ ավելի առարկայական եւ շոշափելի է դառնում աշխատանքի արդյունքը, նոր շունչ ու թարմություն հաղորդելով առօրյային։ Վերջին տարիներին, երբ որ քաղաքապետ դարձավ Տարուն Մարքանյանը, կտրուկ փոխվեց քաղաքի բարեկարգման վիճակը։ Մեկ դա մեր աչքի առջև է եղել եւ մենք տեսնում ենք, հպարտանում ենք, ուրախ ենք, որ այդպիսի քաղաքապետ ունենք։ Չի եղել մի բան, որ խոստանա ու չլինի։ Ամեն հարցում բնակիչներին ընթառաչում են, լսում են, երբեք չի եղել, որ անտեսվի ինչ-որ մի խնդիր։ Մայրաքաղաքի վարչական շրջաններում լայն թափով շարունակվում են Երևանի զարգացման 2013 թվականի ծրագրով իրականացվող բարեկարգման ու կանաչապատման աշխատանքները, որոնց ընթացքին քաղաքապետ Տարոն Մարքարյանը հետևում է վարչական շրջաններ կատարած իր աշխատանքային շրջայցերի ընթացքում։ Տավթաշեն վարչական շրջանը եւս բացառություն չէ։ Այստեղ էլ, ինչպես ամբողջ քաղաքում, լայն թափով մեկնարկել են տարեկան ծրագրով նախատեսված աշխատանքները։ Շինարարական ակտիվ Երուսերն ինքնին հուշում է, որ կարճ ժամանակ անց այս տարածքների տիրապետողը կդառնան թե մանուկները եւ թե նրանց ծնողները։ Մեկի համար այն կծառայի որպես խաղահրապարակ, իսկ մյուսի համար իսկապես լիարժեք հանգստի գոտի։ Դավթաշենում ապրում եմ առաջին օրվանից։ Եվ վերածնունդը այս գեղեցկանալը մաքրվել իմ աչքի առջև է եղել օր-օրի թաղը։ Գեղեցկանում է, մաքրվում է, մարդկանց համար հաճելի է փողոցներում շրջելը, հաճելի է երեկոյան դուրս գալը, հաճելի է ֆորնիկի ձեռքից բռնելը եւ նրան ցույց տալը խաղահրապարակները այնտեղ սպահվելը։ Եղեք, այստեղ խաղում են, գնում են, սա ճարտխուրդ են, ունեմ ասֆալտեր։ Հիմա փարքասուկ, ապրի քաղաքապետը, որ սենց բաներ են ձեռնարկում, դա բոլոր տեղերը սենց անեն, սա երեխեքը դա ուրախանան։ Մենք էլ հետերն ենք ուրախանում, որ սենց լավ բաներ են մեր համար անում։ Հարցեր կան, որ օրինակ մենք մինչեւ չենք էլ ասում, թե ուզում ենք ասենք, տեսնում ենք այդ հարցերը արդեն կարգավորված է։ Զրուցելով դավթաշենցիների հետ, քաղաքապետ Տարոն Մարքարյանը մեկ անգամ եւս վստահեցրել է, որ բարեկարգ Երևան ունենալու նուխված բոլոր ծրագրերը լինելու են շարունակական։ Դավթաշեն վարչական շրջան կատարած աշխատանքային շրջայցի շրջանակում քաղաքապետը ծանոթացել է նաեւ թիվ 192 հանրակրթական դպրոցին կից հիմնվող նոր շախմատի դպրոցի պայմաններին։ Պատասխանատուները զեկուցել են, որ վերանորոգման աշխատանքներն արդեն մոտենում են ավարտին եւ շուտով այն ամբողջությամբ կկահավորվի համապատասխան գույքով ու պաշտոնապես կբացի իր դռները։ Ի դեպ, Մայրաքաղաքում այս մարզաձևի զարգացման նոժանդակելու նպատակով քաղաքապետարանի ծրագրերով շախմատի դպրոցներ կունենան Երևանի բոլոր վարչական շրջանները։ Պահպանությանի հետ պայմանավորվածություն են ձեռք բերել, որ Երևան քաղաքում բոլոր վարչական շրջաններում ունենանք շախմատի դպրոցներ։ Եվ այսօր Երևան քաղաքում ունենք 3 շախմատի դպրոցներ, պատրաստվում ենք մոտակա ժամանակները եւս 10 ունենալ, որոնք Երևան համայնքի ենթակայության տակ գտնվեն։ Ֆուտբոլի զարգացման ու մասսայականացման ուղված քաղաքապետարանի ծրագրերը եւս բակերի համալի բարեկարգման առաջնահերթություններից են։ Այս տարի էլ առանձնակի ուշադրություն է դարձվելու ֆուտբոլի փոքր խաղադաշտերի կառուցման ու բակերում մարզական գույքի համալրման։ Պարոն Մարքարյան, ես Հայաթի մյուս երեխաների անունի շնորհակալություն եմ այտում ձեզ։ Դերը մենք էլ խաղում ենք արդեն։ Սաղ մեր ոտերի տակը ցուտ է լինում անընդհատ, որ քայլում ենք, վազում ենք, այսինքն ոտերն էս կպնում էր գետին անընդհատ։ Այս հիմա դե վերջապես ցուտ չլինի, ոչ մի բան չլինի, հանգիստ կխաղենք։ Ամիսներ անց հանգստի յուրօրինակ կենտրոններ կդառնան նաև Շենգավիթ վարչական շրջանի բակային տարածքները։ Քաղաքապետ Տարոն Մարքարյանի աշխատանքային շրջայցի հերթական կանգառը Շենգավիթ վարչականն էր։ Բակային տարածքներում արդեն իսկ մեկնարկել եւ լայն թափով ընթանում են բարեկարգման նախապատրաստական աշխատանքները։ Քաղաքապետի հանձնարարությամբ բարեկարգվող բոլոր տարածքները պարտադիր կապահովվեն նաև ոռոգման նոր ցանցով, ստեղծվող կանաչ տարածքների խնամքը պատշաճ կազմակերպելու համար։ Ամաց ամեն ինչն էլ կգա կլինի իր տեղը։ Ուղղակի պետք է սրտացավություն, աշխատանք։ Մասկվան մի անգամ չի աշխատել։ Համոզված եղեք մեր, այն որ անընդհատ խոսում են կենտրոնում եք բյուջե նախատեսում, ձեր ծրագրերը կենտրոնում, գոնե վերջ 2 տարում ծայրամաս ու մյուս վարչական շրջաններում է իրականում։ Մենք պետք է անենք, որ
կենտրոնում ու Շենգավիթի իրարի շտար։ Ես շատ եմ շփվում։ Ու մնա ոչին բաշտ կրուգազոր էլի, ի վսե ոչին դավուրնի, ոչին։ Բոլորը շնորհակալ են, գոհ են, որ իրենց երեխաների համար խաղ հրապարակներ են ստեղծել։ Դա շատ կարևոր է, որը դրսում շատ վաղուց կա։ Իսկ այսքան երկար տարիներ, 20 տարուց ավել, այստեղ ոչ մի բան չկար, ոչ մի երեխա խաղալու, ոչ մի հնարավորություն չուներ։ Այսօր մեր սիրելի քաղաքապետը ոչ մի շրջանի մեջ տարբերություն չի լինում, դա կլինի Չարբախ, թե կլինի Ավան, միևնույն է, բարեկարգում է, մաքրում է։ Երբևէ խաղահարապարակ ու հանգստյան գոտի չունեցող այս տարածքներում ծրագրի մեկնարկն առավել քան սպասվածը։ Երկար տարիներ անխնամ մնացած բակերը առաջիկայում ի վերջո բոլորովին նոր տեսքով ու հարմարավետությամբ իրենց հյուրընկալ դռները կբացեն բնակիչների առջև։ Շատ հաճելի է, երեխաների քանակը շատ են, խաղատեղը մեծ կլինի, հաճելի կլինի բոլորին։ Ես ինքս տատիկ եմ, ցանկալի եմ թողնիկը մաքուր բարեպաշտ տեղում խաղա։ Մեծ հույսեր ենք կապել մեր քաղաքապետի վրա։ Հույսով ենք, որ այս մարդը ինչպես մեր այգին գեղեցիկ պատրաստեց, երևի սա էլ դրանից լավ է կլինի։ Ճիշտ է, ծայրամասը, բայց այսօր վադրության մեր քաղաքապետը տարբերություն չի դնում, ծայրամաս թե կենտրոն։ Հարու Մարկայանի ներկայությունը ավելի ամրապնդեց այդ մեր մտածածը, ինչ որ մենք սպասում ենք։ Երեխաների համար հրապարակ ստեղծեն։ Մենք ժողովրդի հետ կպայմանավորենք մեր բնակիչների հետ, բակը մաքուր պահեն, գեղեցիկ պահեն։ Սա բոլորին սա, սա ոչ քաղաքապետինն է, ոչ համայնքապետինն է, բոլորի ժողովրդի համար ասա ստեղծում, պետք է ժողովուրդը պաշտպանի, եթե ժողովուրդը չպաշտպանեց, այս բոլոր առածները հեչ է դառնալու մեկ օրում։ Շենգավիթ վարչական շրջանում Տարոն Մարգարյանն այցելել է նաև Երևանի թիվ 52 հիմնական դպրոց, որտեղ եվրոպական գոսպել ծրագրով կառուցվում է 3 մարզադաշտերից բաղկացած բազմաֆունկցիոնալ մարզահրապարակ։ Համաձայն նախագծի բազմաֆունկցիոնալ մարզահրապարակը նախատեսված է նաև հաշմանդամների համար։ Երևան քաղաքի Շենգավիթ վարչական շրջանում գործող թիվ 52 դպրոցի տակում մարզահրապարակի կառուցումը եվրոպական միության կողմից ֆինանսավորվող եւ Երևանի քաղաքապետարանի կողմից իրականացվող առաջին ծրագիրն է։ Մարսել քաղաքի աջակցումն է Երևան քաղաքին։ Ու փորձելու ենք այն մեր քուր քաղաքներին բոլորին ներգրավեն, որ մեր դպրոցներում, բակերում փորձեն ներդրումներ անել։ Սա ոչ միայն դպրոցին է, առաջին բակերից կարող են գալ օգտվել։ Ու փորձելու ենք նման ծրագրեր անընդհատ։ Երևանը պետք է հարմարավետ լինի բոլոր երևանցիների համար։ Սա հստակ դիրքորոշում է, որով առաջնորդվելով էլ քաղաքապետ Տարոն Մարգարյանն առաջադրում է սպասված լուծումներ։ Եվ որ ամենակարևորն է, այդ լուծումները երևանցիների սրտով են ու միտված են ավելի լավ Երևան ունենալուն։